Ricoveni e Serangalo. Tu mi corno, Yarzo. Ma usati rinslessi. Sei da nemmeno martanca a me ninchit. Oi ninch capfazza irahet. Inseta kerkira. Արդյոք սեդան ոչ քեզ ազում տեսնել ու ոչ էլ սմբատին, վերջապես հանգիստ թողեք այդ աղջկան։ Ես սիրում եմ սեդային ու իր համար պատրաստ եմ ամեն ինչի։ Ուզում ես նեղացի, ուզում ես չէ, մեկ այս գալու եմ։ Սեդայի հետ կապված ցանկացած հարց ես եմ լուծում, Արդյոք։ Նոր խոսեցի Գևորգի հետ, ասեց, որ անպայման կգա։ Գևորգին շատ կարևոր բան ունեմ ասել։ Կասես, շատ կարևոր։ Կասես, մամ ջան, անպայման կասես, դու մենակ մի անհանգստացի։ Վախենում եմ չասել։ Մամ ջան, մի ասա տենց, ես ինչ ես ասում, մյուս անգամ չասես տենց բան, լսում ես։ Ախ, ես ինչ արեցի, կներես ինձ, կներես ինձ։ Մամ ջան, ես ինչ ես ասում, ինչի մասին ես խոսում, ախր, ինչի պիտի քեզ ներեմ։ Ես չի ուզենա, որ դու մենակ մնաս, ես չի ուզենա, որ այսպես դասավորվեր։ Եվ ջան, կա դա կենենքի մաղպել։ Արա չհասկացակ, որ տեղ եմ էթում, արա, ով է դուք։ Հալա վայ աղպել, խես ենց խոսում յանում է։ Հայ ցավը տանի, մի ճեղապի մաղպել։ Առանձնապես բան չենք մեռնիմ սրդիկ։ Շորակ չորանա էլի այ աղպել։ Հա, աղպելս, դու էլ ավտոյով ես, էլի մեզ չոր է թաչալվարում դելիս մարշուկան ստիս։ Արա սկանից հետո ձեր լեզվին եք տալի։ Էն արտակ տուրա։ Էն դավաճանը։ Արտակ։ Արաստե մնում է ինչ անի յանի, ինչ եմ ասում։ Ինչ նոր ուզում կարող եք։ Դե Սեդան արդեն տանն է։ Տաննա։ Հա, այս Լևոնը գա ու ամեն ինչ մանրամասն կասի։ Լավ, իսկ որտեղ էր, ուր էր գնացել։ Դե Լևոնը ասեց, որ սմբատի հետ ա եղել։ Աստված իմ։ Ինգեր Պետրոսյան, ես հիմա գնում եմ Սեդայի մոտ, ինչ որ բան պետք ա փոխանցեմ։ Չէ, դե ինչ պիտի ասես, Լևոնը կգա ամեն ինչ կպատմի, հետո ես կխոսեմ Սեդայի հետ առանձին։ Հիդեպ ձեզ հետ էլ խոսելու բանն եմ, ուր էիք։ Դե որ Լևոնը գնաց, մենք էլ անհանգստանում էինք իր համար։ Ու դեր համար դասի չէիք նստել, հա՞։ Գերպետրոսյան, գիտեմ, որ սխալ ենք արել, բայց դասարանում նեղում էինք։ Իսկ դպրոցի դիմաց կանոնը ես չէիք նեղվում, արա՞։ Գերպետրոսյան, մենք դպրոցի դիմաց չենք, դպրոցի ետևում ենք, ուղղակի տեսանք, որ զանգին 5 րոպե մնացել, եկանք դպրոցի դիմաց։ Սուրեն, ինչ կապ ունի, թե որտեղ եք, ես երևույթը նկատի ունեմ։ Կարո՞ղ եմ։ Հա, Լևոն ջան, ասում եմ։
դու ուստ է ինչ ես անում, իչի մեքենայից։ Չես հասկանում, արա ասեմ իչի մեքենայից։ Լավ ինչ հել է։ Արա ես քո համար վարող չեմ, լսում ես, հել էլ ար։ Արա արեն ինձ ու հովոյից ես նեղացեմ ուրոտ ինձնից ես հան։ Արա ես քեզ բերանացի ասեցի գործեր ունեն, տեղ ունեն մեթալու, չէի կարում ասել չանեին տենց բան, դրա դեպիլ էին, չէին հասկանում, դու չէիր հասկանում արա։ Լսի արա մի գորը, ահ հավայի տեղը, չէի լսում որ ես ասում էի մի արեք։ Ես դե արին ես ինչ անում։ Արա դու չես ասեմ մի արեք, ես տենում էի որ խնդում էիր դու։ Ալա բարա թարգը դու գեվ, նատորի մեջ չի սազում, անկապ բաներից իրարից նեղանալ։ Արա էսի քո համար անկապ բան, ահա։ Ես քեզ ասեցի տեղ ունեմ մեթալ, տեսար, էսի անկապ արա բա։ Դե լավ արա, տղային հիմա կատակ են արա, ինչ մի սրտիկ մոտիկ ես ընթանում։ Արտակ դու եւի լավ չես հասկանում, ասում իչի։ Իչի մեքենայից։ Դե հիմա ավտո յետևից կվազես արա։ Ես անկապ բանից չեմ նեղվում։ Դու մեռար Գևոր տղա։ Չեք նեղանա, եթե խնդրեմ, որ Լևոնի հետ ինձ մենակ թողեք։ Լևոն, ես չեմ ուզում, որ դու Սմբատի հետ որևէ խնդիր ունենաս։ Բայց ես ոչ մի խնդիր չունեմ ընկեր Պետրոսյան։ Դա Սեդայի ծնողների լուծելու խնդիրն է, դու չխառնվես, լավ։ Բայց ընկեր Պետրոսյան։ Լևոն։ Լավ։ Լևոն, ես իսկապես չեմ ուզում, որ դու էլ ինչ-որ խնդիրներ ունես։ Ես այսօր կխոսեմ Սեդայի հետ։ Սեդան չի հիշում ձեր ոնց է հայտնվել Սմբատի մոտ։ Ես ամեն ինչ շատ հենց դրանից էլ վախենում էի։ Լավ, ինչև է, դու չխառնում ես, լավ։ Լավ։ Լևոն, խոստացիր ինձ, որ ոչինչ չես սրբարկի։ Այ Լևոն, գնացինք։ Հիմա ինչ ես գնամ Սեդայի մոտ։ Ես այսպես կճանապարհեմ Սեդայի մոտ, հետո կսպասեմ կամ հետևից հետ, լավ։ Լավ։ Հիմա ինչ Լևոն, ես ամեն ինչ սենց մնալու ա։ Հետո էլի օր։ Լևոն, գնացինք։ Մամա, Արամ, դու որտեղ ես։ Դպրոցում ի՞նչ ա արել։ Դպրոցում ես։ Հա, ինչի՞ դեմ զարմացար, ի՞նչ ա արել։ Մարիամը քեզ մանա եկել ու չի գտել։ Դու որտեղ ես։ Մամ, դպրոցում եմ, արդեն դուրս եմ գալիս, ուղղակի նախորդ դասի չի նստել այդքան բան։ Արամ, ես քեզ խնդրել եմ, չէ՞, որ դասերից չփախնես։ Մամ, պետք էր, կգաստուն ամեն ինչ կպատմեմ։ Լավ, զգուշ կլինես։ Միներ մետ հանգստացի, հա։ Անհանգստանալու կարիքը թանապես չկա, արդեն խոսել եք։ Լևոն, խնդրում ամա։ Միլեն, արի վերջնենք ես անիմաստ խոսակցությանը։